օգջուն, յետերում հարցազրույցն է տեղาวարում զրուցել եմ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Տիկին Ավանեսյան, տեղյակ ենք, որ մարտից էլեկտրոնային դեղատոմսի համակարգը լինելու, սա արդեն իսկ հարցը առաջացնում, թե ինչ է նշանակում առհասարակ էլեկտրոնային դեղատոմս, փորձենք հասկանալ ինչ է դա եւ ինչպես է, է դա գործել էլեկտրոնային դեղաթոմսը, էլեկտրոնային առողջապահության կարևոր բաղադրիչներից է, եւ մեզ համար ընդհանուր թվայնացման գործընթացը շատ կարևոր առաջընթաց է եւ օգնելու է, որpիսի համակարգը ավելի սահուն գործի, ավելի անսխալ գործի եւ մարդկանց համար հասանելի լինի տեղեկատվությունը, իրենց մասին տեղեկատվությունը էլեկտրոնային դեղատոմսը դուրս է գրվում բժշկի կողմից, թղթայինի փոխարեն, եւ դեղատունը ավտոմատ կերպով այդ դեղատոմսը արդեն տեսնում է իր մոտ, իր համակարգչի մեջ եւ паցիենտը քաղաքացին մոտենալով դեղատուն, ներկայացնելով, ուրեմն, անձը հաստատող որևէ հաստատուղթ կարողանալու է ստանալ իրեն հասանելի դեղը և սա օկնում է, որpիսի մենք ունենանք նախ հաշվառում, ճշգրիտ հաշվառում, թափանցիկ կերպով իրականացնենք դեղապահովումը, սխալներից խուսափենք, և կարծում եմ շատ կարևոր ձեռքբերում է, որ պիտի գրանցենք։ Դուք ասացիք, անձահաստող փաստաթղթով մոդենալ դեղատուն դա պարտադիր պայման է լինելու։ Ա, Այո, որևէ Անսա հաստատող, փաստաթղթով պետք է դեղատներից դուրս գրվող դեղաթոմսով ստանալ դեղորայքից։ Պետք է ասեմ, ça vérifie կարող առանց դրա, դրա մոտենալ դեղատուն ասել անուն ազգանունը, գուցե սպարագայում եւ արդեն իմանա թե ինչ դեղեր են իրեն նշանակել բժիշկները կարող է, իհարկե կարող է, բայց այստեղ պետք է հասկանանք, որ անձահաստատող ճաստա թուղտը հենց վերաբերում է որ տվյալ անձի համար է դուրս գրվել դեղատոմս։ Պետք է տարբերակել, մենք ունենք դեղատան նվաճառվող, դեղատոմսով դուրս գրվող դեղեր, որոնք որ այո, հաշվառման ավելի էսպես խստացված կարգով պետք է իրականացվեն, եւ առանց դեղատոմսի դեղեր, որոնք որ անձը կարող է ազատ կերպով ձեռք վերել։ Ինչու է սարվում նաեւ ապշտմանելու պացիենտներին, անհարկի դեղ օգտագործումից խուսափելու համար։ Տեսեք, մենք Հայաստանում ունենք, օրինակ, հակաբիոտիկների օգտ, ģեր օգտագործում որը հետագայում եւ արդեն իսկ ամբողջ աշխարը գրանցում է, որ հակաբիոտիկների անկանոն օգտագործումը հանգեցնելու է մեր առողջապահական համակարգի արդյունքների վատացմանը։ Ոստի շատ կարեւոր է, որ մենք իմանանք, բժիշկը ում համար է դուրս գրել դեղատոմսը եւ տվյալ անձը կամ իր համար ովոր որ պետք է մտննա դեղատուն, մտննա եւ վերցնի դեղը։ Բայց հիմա հակաբիոտիկները արդեն դեղատոմսով չեն դուրս գրվում։ Նրանք դեղաթոմսով են։ Չնայած որ մարդիկ էլի շառնակում են միգուցե։ Այո, եւ թվայնացումը որտեղից հնարավոր է ինքնույն ուղակի առանց բժշկի նշանակման ձեռք բերել դեղը։ Եվ թվայնացումը հենց օգնելու է, որปիսի մենք խուսափենք նաև այս թղթային դեղաթոմսերի դժվար վերահսկելի իրավիճակից, եւ շատերը, ուրեմն, ականատես են լինում, որ եվրոպական շատ երկրներում դա չես կարող ուղղակի ինքդ հորմոնալ հակաբիոտիկ կամ այլ խմի դեղեր ձեռք բերել, որոնք որ բժիշկը չի դուրս գրել са շատ կարևոր աջպանիջ քայլ է նաև մեր պացիենտների համար որովհետև երբեմն մենք սովորություն ունենք մորակրո ճարևանի Facebook-յան էջերում նշանակումները ուղակի վերցնել եւ խմել ինքներս կամ մեր երեխաներին նման ձեղորայք տրամադրել հիմա մենք պետք է դրան ավելի աչալուրջ մտնենանք, պրոֆեսիոնալ մտնենանք եւ այո, պետք է բժիշկը նշանակումներ իրականացնի։ Դե գնահատարանս, այստեղ մի անհասկանալի բանկա, բայց բժիշկը այսպես թե այնպես նշանակում իրականացումը նաեւ թղթային տարբերակով։ Այսինքն այն դե<binary data-2d="1" />երը, որոնք դեղատներից դուրս էին գրվում, բժշկի նշանակումը դեղատներից պետք է մուժառում վերցնել թղթի տարբերակով հիմա պիտի վերցնի էլեկտրոնային տարբերակով արդյունքում որն է այստեղ վերահասկելիությունը ունենում ես դա չեմ հասկանում ընդհանուր առմամբ թվային դաշտում հաշվառումը շատ ծարզ է շատ ա վերահսկելի է եւ տվյալ ժամանակի պահի դրույթամբ է վերահսկելի։ Այս դեպքում հիվանդանոցային կամ պոլիկլինիկաների մասով է քե վերահսկողությունն ունանում, ա... թե որ բժիշկը, որ հիվանդանոցից կամ առաջնային օղակից դուրս գրես դեղը։ Այսինքն թղթային կարը չի կորի, թղթային հնարավոր է որ կորի հենց հիվանդանոցում։ Էլեկտրոնային խնդիրներ չենք ունենում, այսինքն ամեն բան շատ հստակ է եւ թվային միջավայրում դա կարող ենք մենք շատ ճարծ զevo վերահսկել այսօր էլ այո դեղատոմսով դուրս գրվող դեղերի համար թղթային տարբերակներ գործում, բայց մենք ականատես ենք, որ թղթային տարբերակի առումով մենք ունենք այսպես օրենքի տարիքի առման խնդիրներ։ Ոյս ունենք ինչպես նշեցի, թղթային տարբերակներ շատ ավելի դժվար է վերահսկել, շատ ավելի բարդ է վերահսկել այսպես թափանցիկությունը ապահովել։ Եվ ամբողջ աշխարհը գնում է դրան, որտիսի մենք ձերծ մնանք նայ վթղթի օկտագործումից։ Տեսեք նույն բժշկական կազմակերպությանը լատորյաները այսօր բավականին ծախս են անում այդ ձևա նմուշները տպելու վրա, իսկ թվային միջավայրը թույլ է տալիս, որ մենք այդ ծախսերը չիրականացնենք։ Մի շատ դրական բան՝ բժիշկների ձեռագրի անընդհեռնելիությունը։ Գոնե այս խնդրին բուժառները այլևս չեն հանդիպի, կամ նաև դեղատան աշխատողները, որ շատ հաճախ չեն կարողանում կարդալ, թե բժիշկները ինչ են գրել այո մենք գիտենք որ բժիշները հատուկ ձեռագիր ունեն երբեմն սա ավելի Ինտանուր հետ չէին նրանց ձեռագիրը ուղղակի ավելի գեղեցիկ դարձնելու պահանջ մշակել գիտեք, ես դու թվայնացումը ավելի կարճ է, եսպես լույսում է խնդրի, ես աչի վերաբերվում միայն ցերագրին։ Սա ընդհանուր առմամբ սխալներից խուսափելու շատ կարևոր գործիք է։ Ինչպես նշեցի, թվայն միջավայրում, երբ որ բժիշկը ընտրում է տրամադրված ցանկերից դեղերի ապա թե անվան, թե դոզավորման, mm -hmm. թե կիրառման մասով պայմանները շատ հստակ են եւ ճշգրիտ են ներmutexված, ուրեմն համակարճի մեջ եւ նա ուղի որի այդ տվյալներից ընտրում ե, է, տանում է անհրաժեշտ դեղա Թոմսի ձևը եւ արդեն բաց է թողնվում։ Դեղատունը а ուրեմն շատ այսպես կարճ միջոցով ստանալով արդեն կարողանում են հասանելիությունը ապահովել, դեղ դուրս գրել, այստեղ մենք ունենում ենք նաև այսկելություն չգրանց, չգրանցված դեղերի mass-ով, նաև հարƙային ուրեմն HDM-ների տպագրման, այսինքն ընթանուր համակարգերը, երբ որ թվայնացված են եւ ինտեգրված են իրար հետ, մենք ունենում ենք շատ ավելի իրավաչապ վարքագից բոլոր մեր շահագրգեր կողմերից է։ Այսինքն ստացվում է, որ դեղատները չեն կարողանա ոչ չգրանցված դեղեր իրացնել քաղաքացիներին, եթե վերահսկվելու էլեկտրոնային տարբերակով թե ի՞նչ դեղ են դուրս գրում։ Այո, իհարկե։ Ա, հիմա տեխնիկական մասով մի քանի հարց որ ուղղակի քաղաքացիներին հետաքրքրում է քանի որ էլեկտրոնային տարբերակով է դիցուկ չլինում ինտերնետ հասանելիություն չլինում հոսանք կամ Հ, հայաստանի հերավոր որևէ գյուղում այդ դեղատոմը համակարգչային ձևաչափով չի աշխատում այլ դերբ ասած էլեկտրոնային տարբերակով չի աշխատում ի՞նչ է լինում Ա, ուրեմն համակարքիչ ունենալը դեղատան համար պարտադիր լիցենզիոն պայման է, եւ լիցենզիան ստանալուց նա պետք է տրամադրի մեզ փաստական ձևով, որ ունի համակարքիչ եւ միացված է Armet էլեկտրոնային համակարքին։ Սա պարտադիր պայման է։ Հաջորդիվ, եթե ինչ որ տեխնիկական խափանումներ կան, իհարկե, այլ թվային էսպես <յան> միջոցների પરાգայում կա ընդհանցակարք ինչպես պետք է այդ պահին սпасարկես աց պացիենտին եւ հետո դրանք արդեն ներմուծés թվային միջավայր արցանագրելով թե ինչի պատճառով է այդ պահին բժիշկը հնարություն չունեցել օրինակ մուտքագրելու տվյալները այսօրэл երբ որ մենք այց ենք գրանցում էլեկտրոնային ձևով լինում է երբ որ ամբուլատորիայում օրինակ հովարային անջատում է այդ պահին գրանցվում է թղթի վրա հետո դա արդեն մուտքագրվում է էլեկտրոնային ձևաչափով։ Իհարկե, ցանկացած նոր համակարգ ներմուծելիս լինում են որոշակի սկզբի շրջանում խնդիրներ, որոնք որ մենք պետք է շատ արագերពով, ուրեմն, վերացնենք եւ մաքսիմալ հարմարավետ դարձնենք համակարգը թե բժիշկների, թե ոճենտների հետ։ Ասեմ որ մենք շատ այսպես սերտորեն աշխատում ենք մեր բժիշկների հետ եւ դեղատների հետ, մինչեվ համակարգներ դնելը եւ նրանց բոլոր դիտարկումները լսում ենք, ընթանում ենք եւ իրենք էլ են այսպես համակարգի մշակման շատ կարեւոր դերակատար հանդես գալիս։ Տկինավարության իհարկե շատ պարզագույն ուց է հարցը, բայց այնուամենայնիվ, տեսեք դուք ասում եք, եթե չլինի լույս կամ որևէ տեխնիկական խափանում բժիշկը հնարավորություն կունենա դեղատոմսը դուրս գրել թղթային տարբերակով։ Բայց այս դեպքում եթե ո՞ւմ պացիենտը նման խնդիրի առնչվի արդեն դեղատանը, դիցուկ որևէ դեղատուն է մտել եւ այնտեղ նույն խնդիրները կան, որոնք ասացի տեխնիկական։ Ինչ է լինում՝ ստացվում է, որ անզստիպված է այդ դեղատնից անցնել մեկ, այլ դեղատուն, եթե այդ, դեղատուն, այդ դեղատունում խնդիր կա մեկ ուրիշ, արդյոք սա հավելյալ խաշքշուկ եւ հավելյալ ծանրաբեռնվածություն չի մարդկանց վրա։ Հաշվի առնելով, որ նաեւ թոշակառուներ կլինեն, որոնց համար դժվար է այդտեղից տեղ տեղափոխվելը։ Օրինակ Եչ, շատ կենցաղային է, բայց գուցե այս հարցիևս առաջանա։ Ա ցանկացած պարագայում, ցանկացած ձևաչափի պարագայում կարող են առաջանալ խնդիրներ, կարևորը այստեղ արագ լուծումներ գտնելն է։ Եվ նույն կերպով մարդը կարող է մտնել դեղատուն եւ այդ դեղատանը այդ դեղը չլինի, օրինակ, եւ պետք է ստիփաց այլ դեղատնից այդ դեղը ձերք վերելու։ Ինչպես նշեցի, մենք այս բոլոր տեխնիկական խափանման հետ կապված լուծումները ընդothiazարկի ձևաչափով մշակված կունենանք դեղատների համար, որը քի դեղատան համարել պարզ լինի, թեes դեպքերում ինչպես պետք է վարվի եւ մաքսիմալ կերպով անհարկի անհարմարություններ չստեղծենք մեր ռացենտների համար։ Բայց ես ուզում եմ նշել, որ այս փոփոխությունը առաջին հերթին հենց ռացենտների համար է կարեւոր։ Այսինքն կոչված է պաշտպանելու նրանց տավալները բժշկական գաղտնիքը ըը պաշտպանելու նրանց ինչպես ասեցի անհարկի դեղօգտագործումից անհարկի ծախսեր իրականացնելուց եւ մեզ համար հետագայում երբ որ մենք արդեն անցնենք ապահովագրական համակարգի այս բաղադրիչը անրաժեշտ պայման է լինելու որովհետեւ մենք նայվ փոխհատուցելու ենք դեղերի դիմաց մեր պացիենտերին եւ մենք այդ ամենը պիտի անենք թվային միջավայրի տվյալների հիման վրա արդեն թղթային տարբերակները չեն կարող ցորցել մեկ հարց եւս եւ այս թեման ամփոփենք մարթը ով քրոնիկիվանդ է եւ ամեն օր կամ ըստ պարբերաբար շփաթվանցկում կամ ամսվա ընթացքում պիտի գնա դեղատոմ՝ իջ դեղը վերցնելու եթե ճունի թղթային յուրաքանչյուր անգամ դեղատներից օգտվելիս յուրաքանչյուր դեղատան կարող է այդ դեղատոմսը ինքը գտնել եւ որքան ժամկետ է պահպանվում տվյալ դեղատոմսը որը դուրս է գրել բժշկի էլեկտրոնային եղանակով հենց տեսակ էլեկտրոնային դեղատոմսի առավելությունը նրանում նաե որ այն միջավայրում համակարգում գրանցվում է թե օրինակ 10-ը հաբից քանի հաբը դուրս գրվեց մնացածը կարող է այլ դեղից դուրս գրվել այսինքն սա կենտրոնացված համակարգ է որտեղ որ դեղատունը կամ բժիշկը մուտք գործելով տեսնում է իրան իրեն հասանելի տեղեկատվության կտորը եւ համապատասխան դրան կարող է արտեն վարկագից դերսավորել։ Այստեղ արդեն կործնելուց, դեաթոմսը կործնելու խնդիր չեն ունենում, դեաթոմսը mass-mass այսպես սпасարկելու խնդիր չեն ունենում, հաշվառումը ճիշտ իրականացնելու խնդիր չեն ունենում։ Այս դեպքում մարդիկ ցանկացած դեաթերից կարող են օգտվել։ Շատ լավ անցնելով այլ հարցի՝ պետպատվերի համակարի մասով մենք փոփոխություններ ունենք, որոնք են դրանք։ Մենք այս տարի ունենք արկեցինք ամբողջ մեր ծրագրերի մասով օֆերտային տրամաբանությունը, եւ եթե 2023 թվականին մեր ծրագրերի, նու քսնային ցորցում օֆերտայով, ապա 24 թվականից արդեն բոլոր ծրագրերը ցորում են օֆերտայի սկզբունքով։ Պարզ ասենք, որ քաղաքացիներին եւս հասկանալու են։ Մենք այս համակարքի շրջանակներում պայմանական գրային սահմանաչափեր չենք ուրեմն սահմանել բժշկական կենտրոնների հետ այլ ունենք ամեն ծրագրի շրջանակներում բյուջետային այսպես լիմիտներ եւ մենք առաջին երկու ամսվա արդյունքները կամփոփենք, կտեսնենք ինչպես է գործում այս նորամոծությունը եւ համայն ձերան որոշակի նաեւ շթկումներ կիրականացնենք։ Պետք է ասեմ, որ բժշկական կենտրոնների հետ բավականա սերտ աշխատում ենք, համագործակցում ենք եւ դիտարկում ենք, թե որ ծրագրերն են ավելի շատ դիմելյություն ապահովում, որոնք են որ փոփոխություններ չկան եւ այդ բոլոր տվյալները վերլուծվում են, հասկանալու եւ պատ պատվում նաև ապահովագրական համակարգի ներդրմանը։ Սա կարող եմ ասել, որ անցումային քայլերից մեկն է եւ ապահովագրության հենց ամբողջ մեխը նրանումն է, որ համանախապակում, որպես այդտպիսին բժշկական կենտրոնի վрачи լինելու եւ ընդհանուր արմամ դիմելույցը կանխատեսելը շատ կարեւոր է լինելու։ Գնահատվում են այսն պետ պատվերի դեպքում շատ դեպքերում ռացենտները դժգոհություն են, են ունենում որ դեղերը կամ իրենց ուշ են հասնում կամ չեն հասնում նմալատիպ քնթիներ առնդատ լինում են։ Այս հարցերի մասով որոշակի, այսպես լավարկումներ ելղել են համակարգում, թե ոչ։ Գիտեք, հենց էլեկտրոնային դեղատոմսերը դրանից մեկն է եւ ոչ միայն ուրեմն դեղատոմսն է էլեկտրոնային դարձել, այլ նաեւ պահեստներն են էլեկտրոնային թվային դարձել մեր պոլիկլինիկաներում, ամբուլատորիաներում եւ նրանք էլ իրենց պահանջարկը դեղերի շատ ավելի ճիշտ են կառավարելու վոլինում են որոշ փոքր ամբուլատորիաներում, երբ որ օրինակ մրցույթները չեն կայանում եւ ինչ որ մի շրջան բաց է մնում, մենք այս պարագաներուն փորձում ենք արագ լուծումներ գտնել, բայց ընդհանուր առմամբ պետք է նշեմ, որ ապա ողակական համակարգի շրջանակներում դեղերի ձեր կերման ամբողջ համակարգը փոխվելու է։ Եվ մեր կողմից կենտրոնացված մեծ մրցույթների շրջանակներում մենք այլևս չենք ունենալու խնդիր մարզային փոքր ամբուլատորիաներում դեղերի ապահովման mass-ով։ Իսկ հիմա ընդհանուր առմամբ Հայաստանում քանի հիվանդության գծով է պետությունը անվճար դեղեր դրամադրում եւ արդյոք ցանկան լայնվել է հիվանդությունների Ա... թե баզматиվ, տեսեք, ուրեմն մեր հիմնական դեղերի ցանկը տարեց տարին լայնվում է եւ այն արդեն մինչեւ 600 անվանում է իր մեջ ներառում, 2 տարի առաջ այն գրեթե 400-ի շրջանակներում են։ Այսինքն մենք ամեն տարի ավելացնում ենք թե ցանկի ուրեմն ցանկն ենք մեծացնում եւ թե փոխում ենք ցանկում ներառված դեղերը։ Դրանք դառնում են նոր սերնդի դեղեր, համակցված դեղեր եւ դա մենք զգում ենք նաեւ մեր պացիենտների կոխմից ամբուլատոր օղակում դիմելությունը շատ մեծացել է եւ եթե մի քանի տարի առաջ այս գծով բյուջեն տարվա վերջում ունենում էր ճոկտագործված միջոցներ մենք արդեն 2 տարի է նման բան չունենք Ա, պետք է ասեմ որ 2023 թվականից նաև երրորդ կարգի աշմանդամություն ունեցող անձինք սկսեցին օգտվել 100% փոխհատուցման կարգից եւ ոչ միայնական դեղերի ցանկից նաև ունենք կենտրոնացված դեղերի ապահովում, որը իրականացվում է, է նախար庁ական կոմիտեի որոշակի հիվանդությունների համար բոլոր քաղաքացիների համար անկախ սոցիալական կարգավիճակից դա աշակարային դիաբետն է չին, այս քայների? ցանկը ընդլայնվել է վերջին տարիներին այս ցանկը ընդլայնվել է 2024 թվականից 6 հիվանդությունների դեղապահովումը եւս պետությունը իրականացնի այդ ցանկը հարաբարակվածը մեզ մոտ մենք դրա մասին բավական էլպես լայն իրազեկում ենք իրականացրել եւ այդ հիվանդները հաշվառված են մենք արդեն գնումների գործընթաց ավարտել ենք եւ այս տարի նրանք եւս կստանան իրենց անհրաժեշտ դեղերը նշեմ որ օրինակ ծրված սկլերոզի պարագայում բավական բարձ հիվանդություն է եւ քրոնիկ հիվանդություն է ծախս է միշտ ընտանիքների, ոգեւորների վրա եւ ես ուրախ եմ, որ բյուջեի միջոցների հաշվին այս իվանդությունը օրինակ եւս կարող ենք ներառել։ Տիկին են, Օվանոսյան, իսկ լինում են չէ դեպքեր, երբ օրինակ բուժառաների թիվը ավելի շատ է, քան պետության կողմից իջեցված պետպատվերով դեղերի քանակը։ Մենք ունենում ենք այստեղ խնդիրներ, թե ընքան ինչքան հաշվառվացի բանտ կա, որը կարող է օգտվել պետական ծածկերից, նույնքան ունենք նաև դեգականակներ, որ նրանց կարող է տրամադրվել եւ չի առաջանալ այդ սղությունը։ Չէ, մենք նման սահույց չունենք, մենք պլանավորում ենք իրականացնում եւ տարեց տարի նաեւ հաշվարկում ենք ռացենտների թվի աճը а եւ ըստ դրան ենք պլանավորում այr գնումները, այստեղ մենք որեւեւ խնդիր չենք ունենում։ Իխ, ու. Լինում են շատ բացառիկ դեպքեր, երբ օրինակ գործարանում հունքի խնդիր է առաջանում կամ մատակարարը որոշակի լոգիստիկ խնդիրներից ելնելով է, ուրեմն ուշացնում մատակարարները, բայց դրանք բացառիկ դեպքեր են եւ գնումների ընդհացակարքով մենք նաեւ համապատասխան միջոցներ ենք կիրառում առողջապահության, պարտադիր ապահովագրության մասին եւս խոսենք։ Սա ամենակարևոր հարցերից եւ նաեւ բարեփոխումներից մեկն է համարվում ըստիս։ Եկեք հաշվանանք ինչ չէ արվել 23-ին եւ ինչ է պլանավորվում արդեն 24-ին։ Ну, այսպես ասենք, երկու ամիս անց էլ արդեն 24-րդ թվականից հաշվանանք ինչ է կարել այá մեն 24 թվականին այսպես ամփոփիչ աշխատանքային քննարկումներ են իրականացրել եւ հունվարին ջերմուկում տեղի ունեցավ այնպես ինտլայնված քննարկում, որի արդյունքերով որոշակի այսպես շթկումներ իրականացվեցին նախագծի մեջ եւ այն կարող եմ ասել վերջնական շրջանառության մեջ է գտնվում առաջիկայում ուրեմն կդրվի կառավարության քննարկմանը եւ այնուհետեւ կուղարկվի արդեն ազգային ժողով։ Գիտեք, ճիշտ եք նշում, որ սա կարեւորագույն բարթագույն ռեֆորմ է, որ մենք իրականացնում ենք եւ ընթացքում կարիք է լինում թե online-ված էքսպերտային քննարկումներ իրականացնել թե նաև կառավարության շրջանակներում ազգային ժողովի մեր գործընկերների հետ բավական այսպես, խնարկել, է, այսպես մանրակրկիտ քննարկել լավագույն լուծումները եւս մեկ անգամ համոզվել եւ ես ուրախ եմ, որ այսպես գործընկերները շատ սերտ կերպով ընդգրկված են եւ մենք լավ <strong>product</strong> ենք ունենալու։ Ինչպիսի համակարգի վրա կանգնարավ առողջապահության նախարարությունը։ Ամենակարևոր հարցը, որքան է լինելու պարտադիր ապահովագրության յուրաքանչյուր քաղաքացու համար մեկ տարվա համար։ Ուրեմն հիմնական սկզբունքները ապահովագրական համակարգի, որոնք որ դրված են, փուլային ներդրումն է, ուրեմն մինչև 2027 թիվը մենք տարեց տարի կընդլայնենք շահառուների շրջանակը եւ արդեն 27 թվականից կունենանք համապարտադիջ ապահովագրական համակարգ։ Երկրորդ սկզբունքը՝ փաթեթի մեկ միասնական գինն է, որը որ սահմանվելու է, եւ այն կազմելու է ընտրված մեկ միասնական փաթեթի տարբերակը բոլորի համար։ Այո։ Եվ այն կազմելու է մինչեւ 200.000 դրամի շրջանառակներում, բայց պետությունը ս Subsidiavorելու է համաձայն երկամուտների։ Եթե քաղաքացի քաղաքացու աշխատավարձը, միջին աշխատավարձից ցածր է, аپا պետությունը 30-40, ոչ էլ 50% субсиդավորելու է այդ ծախերը, մեղմելու նաև մեր քաղաքացիների ֆինանսական բեռը։ Բացի դրանից, թոշակառուների եւ սոցիալապես անապահով հաշմանդամություն ունեցող անձանց երեխաների ամբողջ ծախսը պետությունը իր վրա է վերցնելու եւ սա կարծում եմ շատ կարեւոր նաեւ սոցիալական երաշխիք է եւ կարեւորագույն այսպես ծերկերումներից է լինելու որ անձը իր երեխաների եւ իր ծնողների միջին աշխատող անձը ապահովագրված է լինելու եւ աշխատավարձից ամսական կտրվածքով mass հանուններ անելու միջոցով նաև երբ որ կարիքը դրա լինի ապահովագրված կլ լինի իր առողջական ծախսերի մասով իսկ այդ ծախսերը գործատունը անելու աշխատողի համար թե ինքը աշխատող քաղաքացին իր համար այդ ապահովագրավճարները անելու է. Այս համաձայնության գործատուն կարող է անել, կարող է անել աշխատողը, կարող են անել միասին։ Այստեղ մենք որևէ սահմանափակում չենք ունենալու եւ այսօր էլ կան գործատուններ, ովքեր որ ներգրավելու համար աշխատող եւ առողջ փահելու իր աշխատուժը եւ դրանից նաեւ ֆինանսական առումով կորուստներ չկրելու համար փոխատուցում են իրենց աշխատակիցների ապահովագրական վճարները եւ դա կարող են շարունակել։ Տկինովանյան, իսկ այն մարդիկ, ովքեր չեն աշխատում կամ այն մարդիկ, ովքեր աշխատում են, բայց վատագույն դեպքում ստվերում են աշխատում եւ նրանք չեն երևում որպես աշխատող։ Իրենց հետ կապած ինչ է լինելու։ Դիտեք, որ մենք անցնում ենք հայտարարագրման համընդհանուր համակարգին, եւ, և որոնք որ, ներդրվող համակարգ ինչը չի նշանակում, որ դա Անթերիի աշխատում, եւ եթե դա պետք է ազդեցություն ունենա արդեն առողջապահական ապահովագրության վրա, հա, այստեղ քննիվներ կարող են առաջանալ։ Գիտեք, որևէ համակարգ իդիալական չի աշխատում։ Համակարգերը աշխատում են լավագույնս, դրանք անընդհատ փոփոխվում են, դրանք անընդհատ շտկվում են եւ քան որ կյանքի պահանջներն են անընդհատ փոխվում, դրանք նաեւ համապատասխանեցվում են։ Ա, Գործունակ Ա, անձը, ով որ ունի որևէ մի սոցիալական կարգավիճակ, պետք է իր համար վճարի ապահովագրավճարը։ Եթե անձը հայտարարagrի իր եկամուտները եւ դրանք միջին աշխատավարձից ցածր լինեն, ապա պետությունը կս Subsidiaвори, այսինքն անձը շահագրգռված է լինելու հայտարարagrելու իր եկամուտները, որտիսի պետության կողմից սուբսիդավորում ստանան, ապա աշխատավարձ ավելի նվազ կգրեն։ Օրինակ գործատուները Ա գիտեք դա արสน բացառված երևույթ չէ Հայաստանի Հանրապետությունում դուք ինձ ինձ լավ գիտեք չեմ կարծում, որովհետեւ, տեսեք, ընդհանուր առմամբ մեր հարկային կառկափահությունը տարեց տարի বাড়ելալում է, եւ նաեւ շատ այլ գործիքներ կան դասդուգելու, եւ ես կարծում եմ, որ մեր կոգմից գծված համակարգը խրախուսիչ է լինելու, եւ մարդը պիտի շահագրգռված լինի այդ ծառայությունը ստանալու համար։ Շատ լավ, իսկ դրանք ովքեր չեն աշխատում, իսկապես չեն աշխատում կամ օրինակ մարդիկ ովքեր աշխատում են, բայց պետության հարկեր չեն վճարում, օրինակ՝ յուղացիներ, կամ որևէ յուղացի իր փոքրիկ հողամասում որևէ բան է աճեցնում, վաճառում, գումար ստանում։ Այս մարդկանց ապահովագրությունը մոնտելիներն են։ Ինքը պետք է վճարան։ Այո։ Իսկ աշխատավարձի չափը այս դեպքում ո՞նց է հաշվացվում։ Աշխատավարձի չափը կարևոր չի է սփահին, ինչու, որովհետև մենք ունենք համար որևէ սիմվոլիկ գումար կա։ Չէ, տեսեք, ապահովագրվճարը 1 միասնական է, ասեցի մինչև 200.00 կարևոր չեն եկամուտները մարդը ստանում է 1 միլիոն աշխատավարձ 2 միլիոն թե 10 միլիոն թե միջին աշխատավարձ միջին աշխատավարձից ցածր ստացողների համար այդ 2 հազարյա հազարյա յուղացի, որի ամբողջ աշխատանքը 1 ամսվա կտրվածքով միջին աշխատավարձից ցածր է լինում այդ դեպքում ինքը կարող է օգտվել պետության սուբսիդիայից բայց կարող դա չկողտքել այս դեպքում այս պարագայում էլ կօգտվի տեսեք կը կննում եմ որ կարող է հայտարարագրել իր եկամուտները եւ հայտարարել որ ստանում է ամսական դիցուկ 100000 դրամ։ Այսինքն մենք սա թողնում ենք քաղաքացու հայեցողության վրա, որքան որ նա կցանկանա, օրինակ հայտարարագրել կամ դա քլին իրականությունը թե իր պատկերացրածը, դա արդեն թողնում ենք իր հայեցողությանը։ Այո։ Այո։ Այս մասով լրի Հայտարարագրումը ընդանուր արմամբ հայեցողություն է եւ մեր պետության նպատակն է նախ սկսել այս համակարգը կիրառել այնուհետև այլ գործիքների միջոցով իհարկե նաև հայտարարագրման իսկությունը շատ հեշտ ծևով կպարզվի Վերջին հարցը ամենակննարվող հարցերից մեկը թերևս սա է, որ եկեք լավացնենք մեր առողջապահական համակարգը, նոր ներդնենք ապարտադիր ապահովագրական համակարգը։ Դուք ո՞րի կողմնակիցն եք, համակարգը ներդնել, որովհետև առողջապահությունը լավ արկվի, թե՞ հակառակը անենք լավ առողջապահություն առաջարկային քաղաքացիներին, նոր հետո ասենք դե գումար տվեք, որովհետև լավ ծառայություն պետությունուն զեզմատուցի։ Ա գիտեք դրանք զուգահեռ պետք է իրականացվեն։ Ի՞նչ կարելի ունենալ լավ համակարգ առանց ֆինանսավորման։ Եվ չի կարելի ֆինանսավորել, եթե դրաタկը ռեֆորմներ չկան։ Մենք դրա համար երկու սուզուgahեր տանում ենք։ Չ, Չենք կարող ասել, որ առանց ֆինանսավորման զարգացեք բժշկական կենտրոններ online-եք ձեր ծառայությունները, ծառայությունների ворակը բարձրացրեք, եթե մենք դրա դիմաց չենք վճարում։ Այսինքն այս երկու գործընթացները պետք է միասնական ընթանան, որտիսի մենք ունենանք արդյունք։ Վճարենք բայց իմանանք ինչի դիմաց ենք վճարում եւ այս առումով էլ եւ պետությունը եւ մասնավոր ուրեմն սեկտորը բավական մեծ ներդրումներ են իրականացնում եւ մենք նաեւ բարեփոխումներ են իրականացնում որակի վերահսկման լիցենզավորման համակարգի բժշկական կրթական ծրագրերի այսինքն այս բոլոր բարեփոխումները ի վերջո ապահովագրական համակարգի հետ միասին պիտի ստեղծեն այն միջավայրը, որը մենք ուսում ենք շնորհակալություն Ես էլ։ Այսօր բա համար պատրաստել ենք այսքանը կհանդիպենք։